Να κάτσουν. Ξάω να ακούμε. Να κάνουμε το ΕΦ. Κάνουμε πρόβλημα με τις χωσέτσινγκ. Ես ասեմ, որ մենք հարիս տարապում ենք ևս մեկ շատ կարևոր, ոչ պակաս կարևոր պրոբլեմով. Մենք շատ հաճախ խախտում ենք պատվիրանները. Ես կարծում եմ դա էլ եք նկատել ու զգացել անձամբ ձեր վրա. Այսինքն մեղք են գործում, ճիշտ է? Մեղք է նաև գողանալը. Օրինակ, գիտեք, որ Պարսկաստանում գողության համար թև են կտրում, լուրջ. Եթե այդ նույն օրենքը կիրառվեր մեզ մոտ Հայաստանում, ապա մեր երկիշների մեծամասնությունը կլինեին կռնատ. Բնականաբար մենք աշխատում ենք քիչ մեղքեր գործել այս կյանքում, որովհետև չգիտենք, թե ինչ է մեզ սպասում արդեն այնտեղ, երկնային կյանքում։ Դրա մասին չգիտեն նաև մեր մյուս համարի հերոսները։ Եվ այսպես եկեք պատկերացնենք, թե ինչպես իրար հետ կապ չունեցող անձնավորություններ հանդիպում են դրախտ դժոխք ճամփաբաժանին, որտեղ պետք է որոշվի, թե նրանցից ով է գնալու դրախտ, իսկ ով դժոխք։ Լավ, տենց մի լրջացեք, ես այլից ծաղալու եք, դիմավորեք։ Вообще марчка, то ли ազգային պատկերասրահնա, то ли ֆիզմատի լեկցիանա, արե սիստեղ, բերե սիշկաշել գաշել է։ Ալո, ալո, արե սարողսս խիչը բրլում, արե սիշկ է։ Ես հոտ էի, կայ աղպիր։ Դու ես ծավը տանեմ։ Ես վալոտն եմ մարշտկու շոֆերը։ Բաշտ է ինչ ես անում։ Շատ եմ մանում, աղպեր ջան, մարշուտկովը Սագիս Բաղրամյանով երրորդ գծով բարձանում էի, երրորդ գծից հրեսքի մտա առաջիկից, ալա մեկ էլ այդ պային միած սև Ռանգեր Ռովերեր ինչ էր, 120-ի տակ մտավ մեջս, ատենց հայտնվամ աստեղ։ Արա, պաստորեն դու էր այդ մարշուտկով շովերը, այանասում, այդ եկա 150-ալոց Ռենջ Ռովերը չտեսար, արա։ Աղպեր ջան, դու որտեն այդ մայթի վրա 100 դրամանոց հանգաս, չէր վեգալի։ Արա դու ոսկանաս երրորդ գծից մայթին ընկած 100 կոպեկը տենաս, այ ես։ Էդի կոմալը 100 դրամանոցը կոպեկ, իսկ իմ համար կոնկրետ այդ դեպքում 100 դրամանոցը մի 30 տարեկան ասեց սիրուն սիմպատիշտի տղա էր։ Տորին ես կու։ Մի քրֆի ծավը տանե, մերդեմ կանքի տաղպելաս։ Միրապել։ Էդ ձեզ ավալայի ճակատամարտը։ Կարող է Բաղրամյանի սկիզբը տեղի ունեցել։ Հա, Բաղրամյանը։ Լավ, ջոկի ապե։ Մերլեն։ Ո՞նց Մերլեն։ Ո՞նց Մերլեն, աղբեր ջան։ Հա, միրոպե, միրոպե։ Բա դու ի՞նչ գործես, արա։ Բայց մեր աղբոր տեսած, սիրուն, սիմպատիշտ 30 տարեկան 100 դրամանոցը ես եմ։ Դուք մոյնար խպիկ, ինձ էլ ձրը դավքինք սիրում բերիքստը։ Լավ, բայմա մենք որտեղ ենք այաղպր ճան։ Ուշադրություն, ով մահկանացուն էր, այժմ դուք գտնվում եք դժողքի և դրախտի ճամպաբաժանին։ Այդ ճամպաբաժան որնա։ Դե ձեր լեզվով ասաց խաշ մեր ուկելի։ Իսկ ներողություն եմ խնդրում, ես ուղղակի օրգանի աշխատող եմ, կարող եմ անայի կոնկրետուր են գնալու։ Բնականաբար, ձեր երեքի դեպքում, հաստատ ոչ դրախտ։ Բա ուր։ Դա արդեն ինքներդ կգրահեք։ Ձյաձ, ավելի շուտ գասպածին վեդուշի, իսկ կարողա ակցիա մակցալի։ Ես իրեքիցս մեկը, օրինակ համար ես, գնայի դրախտ։ Դրախտ։
Ինչու դու ինչ ես արել, որ դրախտ ընկնես? Ոնց ինչ եմ արել? Էս այնքան բան ասեմ, գցեցիս դրախտի վիպը. Մի 10 օր առաջ, մետ լավ ընկեր ունեմ. Ուրեմն ես ընկերոջս կնգայդ պարկացենք. Մար որս արեմ, ես ինչ եմ պատում. Չէ, ձյած է, չէ. Չէ, լավ, լավ, լավ աղպեր ուրեմ էրու գնում. Բուկվալ է երկու օր առաջ. Մի 10 հոգով ընկերներով հավքվանք իրար գլուխ, գնացինք նստանք մտ կաֆե, լավ կերանք խմանք, վերջում էլ հաշիվը փագինք, գնացինք տներով, լավ չի? Լավը լավ է, բայց վատն այն է, որ դա քո կյանքի այսպես ասած միակ լավարարքն է, հասկացար? Դե նես չի, որ չասկցա, բայց նենց էլ չելի, որ ես տրիոյի մեջի ամենաչարնվագողը ես էի. Բայց չի ես տենց ասում, չի ես տենց ասում, որ օրինակ ես սաղ կյանքս խելոք մարշուտ կես եմ կշել ու բոլոր պատվիրանները կատարել եմ. Հաստատ. Շնից թմված ալ եմ. Օրինակ մի օր միատ կնիկ նստա մարշուտ կես, ասեց ապեջան փող չունեմ կելնի, ուրիշ ձևով փակվեմ, ասի հարց չկա. Տարա միատ տալ դա տեղ սիրուն, ձևով հարց էլ լուծի, էդի քես սիրիր մերձավորիտ. Երկրորդը, էլի մարշկովը, հանգիստ իմ մարեցում եմ, առա պատակը միատ շունտ հրավ դեմես, լավա, պաղցերի տակը չնգավ, չսատկացի, էտիք ես մի շնացիր, երորդ էլ էլի մարշուտքովս մի օր միատ պենտլի հետևին խպեցի, մեջի շորսատ բակլան դուրս եկան, տեսան, որ խերջու կրակ մարդեն, բան չարին, թողին գնացին, էտել քեզ մի սպանիր. Ան այս ինչ լավ վատ բաներ ասեցիք, այ ձեր ցավը տանեմ, պաստորեն ձեր ֆոնի վրա իմ դրախտը գտնելու շանսերը մեծացավ. Ինչու? Ասեմ, կապրել հրեշտակեչ, ասեմ. Արա դե պրոստ առաջին է ես պտի ելույթ ունենա, էլ ես երկուսը ինքան շեշ դուրս տվի կանա սախարդվա վիրար. Լավ, ամի սրանց ասաց մուրացի կենտրոնացի վրա, հասանակ մաթեմատիկայի մասում, ես չեմ դու ես, մի հոգու գլուխ ես եմ կերել, իրեք հոգու գլուխ ընկերես. Ամի մեզ դիցով պտի գտա դժող, ես թե ընկերս. Ճիշտ ասած, վարորդի ելույթից հետո ես մտածեցի, որ ձեզնից ամենատաղանդավոր դժողքի թեկնածուն հենց նա է, բայց քո ելույթից հետո դժող գնացողների բոլոր կարծրատիպերը կոտրվեցին, իսկ հիմա ըստ երկնային օրենսդրության մենք ձեզ մենակ պիտի թողնենք, որպեսզի դուք հիշեք եւ վերլուծեք ձեր անցած կյանքը առայժմ. Բայց ախր դե ի՞նչ վերլուծենք, պաշտի երեքսը գնում ենք դժող. Այսինչ փորձանքի մեջ եք անգանգ արա, այսինչ փորձանքի մեջ եք անգանգ արա, էլո մա էլի, այսինչ փորձանքի մեջ եք անգանգ արա, այսինչ Բայլուս չիպոտ. Ձյաձ ես ով, ա? Հանգիստ, ախրանուս պետնա չիպոտնա. Ասա չիպոտ ինչ է եղել, ավլի շուտ ոնց ես եկել ստեղ, արա? Շև ճամ, փորիցս կրակի ինգը կոմայի մեջ, ասիլը միատ գամ կեզ հարցնեն, այդ Range Rover-ը որ խպիր ես համբալի մարշուտքին, տանեմ տիկուլի մոտ ցակեմ, թե կլոր ձյայի. Արա դու ես չես, արա բավորական չածելի մնաս տեղ, ընդեի գործեր ով անելու, արա ինչ անում ճիպոտ? Շև ջան, ռեանիմացիայում պարկած եմ, բժիշկները փորձում են կյանքս փրկեն, ոնց որ ես իջա քաղաք, ում ինչ փոխանցեմ? Լավա ցավը տան, այստեղ ամեն ինչ կա. Ձեզ ժոգում ես ինչ անարդարը կյանքը, ես ախրանի շեֆը տուդա աբրատնի ով եկավ գնաց, իս դու եկել ես թե ու տուդա եմ լրվել ես. Ասա է, ասա, որ է դրախտը գնեի ասե է, լսիլը բրատ, դու կիմանաս, ես որ դրախտը գնեմ, մտեղ խարան բիզնես միզնես անեմ. Կարա ցավը տանեմ, ուղակի պտի հարկեր է տաս էլի, որ հարկեր է տա մենա ասա եղավ դժող կելի դա, էլ բան ասիր հարկեր է տա շատ։ Եկ, հլեն եկ եմ նա, եկ ես ինչ ուխուլա։ Արա թաղում ա, արա ես իմ թաղում նարա, հլսպաս ինձ ինչով են տանում, կատավարկա բենտլիով, արախի կասկացող, կարա որ ես տաղուլ, պտի կատավարկա բենտլիով տանեն։ Եա, ես Աշոտ դել ա եկել։ Արա Աշոտն չես ծիծաղում, արա։ Ես կու հոր թաղմանը ծիծաղում, էր արա, որ դու ծիծաղում ես, արա։
չնայած որ չէի ծիծաղում այ աղբեր, բայց դեմ ենց Աշոտի հետ էլ ծիծաղում էինք այ աղբեր, արա այդ իշխանդալու թաղում էր, արա այդ, մալադեց Աշոտ, այս ես պտին իսկական անգերը, վավշե տարմրություն չի դնում իմ ու իր օր մեջ, այս ես պտին անգերը. Դե թող մախ մենակ էլ դա էտում։ Հել են դեն այն ճամպին էլ պասաժին ավեք ալում։ Այն չեմ կարա։ Ադե պատի մարդը մի ձև փողը հանի, թե չէ այկ ես իպա։ Այն չեմ կարա, այն չեմ կարա։ Այս մեր աղբորը խիչ են թաղում։ Դե երևի մերոնք չեն ջոգե, որ մեռած եմ։ Երևի գիտեն թե ամեն օրվա պես մեռած եմ։ Դեյա, բայց ես բան ոնց կլնի ապեր, չնասցանում դիտ կամ նոր տարուն հաստատ կջոգեմ։ Դա չէ հա, հատեն ծորերին ես բաբշե մեռած եմ ըլլում։ Նա հատե։ Արա դես երկրում բաբշե բժշկություն չկա։ Չավակցում ենք աղբր ես, աշկիս պետ պատվել էր, հա։ Անգեր, շեվ, բայս ինչ տեղա։ Չիմոտ, ես են տեղնա, որտեղ ես որոշմա մարդ կամ գրումա, դրախտ կամ դժողք։ Դե իմ արձը չի կնարգում, դժողքը որ յաններ։ Հետ ապել, հետ կարմիր դուրը։ Իա, սադան ապել, ես ինչ թույն պոզեր ես դրել։ Իա, ես մերոնք սաղ ստեղ են, պապ, սադան ապել, այդ ձեռիտ վարաս պետետուր ես ուզում մցնես, ոխ, աչկս, բա հիմա ուր ես ուզում մցնես, ոխ, լավելի աչկս մցրա, ոխ, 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 մահկանացուն էր, եկել է ժամանակը, որ ձեզ ուղարկենք դժողք։ Լավելի մեզ դժողք մի ուղարկի։ Լավելի շատ եք խնդրում ես դժողք մի ուղարկեք։ Խնդրում եք, շալի սամածալն եք դյաս։ Մի ռոպե, այստեղ մի կարևոր հարց է առաջանում, իսկ ինչի հիման վրա պետք է չուղարկեմ։ Ուզում ասի են, չի բան բանսեմ։ Ես ասեմ, ես օրգանի աշխատող։ Ախր, գապրեր հրեշտակիչ, հասկանում ենք շատ մեղքեր ենք գործել, բայց այդ մեղքերը մենք մեր ուզելով չենք գործել։ Ախր են ենց երկրում ենք ապրում, որ հնարավոր չի մեղքեր չգործել։ Մենք մեղավոր չենք երկիրը երկիր չի։ Մեզ մի ուղարկեք դժող։ Այ ես ինչ ասեմ, ես ինչ ասեմ, օրը 10,000 դրամ փող եմ աշխատում, 5,000-ը տալիս եմ քեզի տիրոջը, 5,000-ը գայշնիկներին, 5,000-ը դիսպեչերին, 5,000-ը սապչաստին, հազիվ 500 դրամ փող եմ ծալեմ տուն, բայց այդ կյանքը, որ մենք կապրում ենք, ձայն վերևոյին։ Ձեզ ճիշտ են ասում էլի տղեկը, մենք ո մեղավոր չենք, որ Հայաստանում ենք ծնվել, մենք ո չենք ուզում այդ ամեն ինչ անենք, ձյաց, խնդրում ենք մեզ դժոխք մի ուղարկենք։ Լավ, ձեր փաստարկները համոզիչ էին, այդ իսկ պատճառով ես ձեզ դժոխք չեմ ուղարկի, բայց դրախտ էլ չեմ կարող ուղարկել։ Բահուր։ Ես ձեզ կուղարկեմ հետ, Հայաստան։ Լավ էի խնդրում։